Տարբեր կազմակերպություններ տարաբնույթ միջոցառումներ կարող են կազմակերպել աշխատանքը ընկերության ներսից գնահատելու համար, իսկ հաճախորդի աչքով գնահատելու համար հիմնականում օգտվում են գաղտնի գնորդ ծառայություններից։ Fast Credit կազմակերպությունը որպես հաճախորդ հանդես գալով գաղտնի գնորդ ծառայության կողմից իր հերթին յուրահատուկ ծառայություն է մատուցում բիզնեսին, հաճախորդին ներկայացնելով կազմակերպությունը դրսից։ Գաղտնի գնորդ ծառայության բովանդակությունը կայանում է հետևյալում, որ այն թիրախավորված սեգմենտը, որը որ մեր համար թիրախավորված է, որտեղ մենք տեսնում ենք մեր առավելությունը, այդ սեգմենտից հաճախորդներ, որ ծառայությունների մատուցման շրջանակներում մոտենում են կազմակերպություն վերջինիս ծառայություններից օգտվելու համար։ Եւ գնահատում են կազմակերպության սպասարկման որակը տարբեր չափորոշիչներից ելնելով։ Սպասարկման որակը, կադրային ինտելեկտուալ պատրաստվածությունը, աշխատակիցների կոկիկությունը եւ այլ կարեւոր չափանիշներ կարելի է գնահատել գաղտնի գնորդ ծառայության միջոցով։ Fast Credit ընկերության աշխատակիցների վերջերս տեղի ունեցած հանդիպման ժամանակ քննարկվեցին 2020 թվականի գաղտնի գնորդ ծառայության արդյունքները։ Հանդիպմանը ներկա էին կազմակերպության միջին օղակի բոլոր ղեկավարներն ու մասնաճյուղերի ղեկավարները, վարչության անդամները եւ խորհրդի նախագահը։ Լսում էինք հաշվետվությունը։ Հաշվետվությունն իրականացվել էր երկու ուղղություններով, մեր հիմնական թիրախային պրոդուկտի մասով, ոսկու գրավով վարկերին են դա վերաբերում, եւ մյուս վարկատեսակների մասով որպես առանձին խումբ հաճախորդը մոտեցել էր եւ սպասարկվել էր, համապատասխանաբար ֆիքսել էր բոլոր այն լավ ու վատ կողմերը, որը որ փոխանցել էր։ Խորհրդի նախագահ Վահե Բադալյանը դրական գնահատեց հաշվետվության արդյունքները։ 2020 թվականը ընդհանուր առմամբ բացասական անդրադարձավ տնտեսության զարգացման վրա։ Այդ ամենից անմասն չմնաց նաև Fast Credit-ը։ Չնայած այդ ամենին, կազմակերպությունը դրական արդյունքներ է արձանագրել։ Կարողացել ենք հիմնականում ապահովել խնդրահարույց վարկերի առումով անհրաժեշտ գործողությունները եւ իրականացրել ենք նաեւ պարտավորությունների, հաճախորդների պարտավորությունների հետաձգումներ, որպեսզի վերջիններս կարողանան իրենց ֆինանսական կարճաժամկետ դժվարությունները հաղթահարեն։ Fast Credit-ի ցուցանիշների առումով կարող եմ ասել, որ 19-րդ տեղում է գտնվում ֆինանսաբանկային համակարգում ունեցած պորտֆելների մոտ 49 միլիարդ դրամ է կազմում 183 հազար վարկի գծով։ Դա բավականին բարձր ցուցանիշ է։ Fast Credit-ի մասնաճյուղերի ընդհանուր թիվը 25-ն է, սակայն եւս 6 մասնաճյուղ ընկերությունը նախատեսում է բացել 2021 թվականին։ Բոլոր մարզերում եւ խոշոր քաղաքներում մասնաճյուղ ունենալը ընկերության կողմից անընդհատական գործընթաց է։ Fast Credit-ն անում է հնարավոր ամեն բան, որպեսզի հաճախորդները հարմարավետություն զգան ոչ միայն տեղում սպասարկվելիս, այլև ծառայությունից թվային ուղիների միջոցով օգտվելու ժամանակ։ Կայուն քայլերով գնում ենք առաջ նոր տեխնոլոգիաների կիրառման առումով եւ ներդրման առումով, քանի որ հիմքում դնում ենք հաճախորդների սպասարկման ավելի բարձր մակարդակի հասնելը եւ հաճախորդները մեր բիզնեսի զարգացման կենտրոնում են բնականաբար կանգնած եւ յուրաքանչյուր հետադարձ կապ հաճախորդի հետ մանրամասն քննարկվում է համապատասխան ստորաբաժանումների կողմից եւ հաշվի առնվում բոլոր առաջարկները, դիտարկումներն ու դիտողությունները։